Sevata tuk icevanit kalelo vekel hasalek artem otenumek Yerevan'ı vatsa tapavorutsunlere. Tapavorutsunlere şat martakan şat vokeshunç. İnkına vastahutsunu vechnakanapes artem hastatvets, nere hastatvets. En bazmativ vokchunlere, en bazmativ zaynayin azdanushanlere բռունցքով, ձեռքով, շատ շատերը իրենց մասնակցությունը ասենք որ հյուրասիրելով, սուրճ հյուրասիրելով, քաղցրավենի չգիտեմ սնունդ, այդ ամեն ինչ խոսում է մեր հասարակության, այսպես ասած, զարթնելու մասին, լաոյի արթնանալու մասին. Պաստորեն, իջևանում կա է զարթոնքը, իջևանցիները ընդեմ հայտնի իջևանցու պատրաստ են զարթնել և դուրս գալ փողոց? Ոչ թե պատրաստ են զարթնել, այլ ես արդեն վստահորեն կարող ասեմ, որ Իջևանի արժանապատիվ հայությունը այլևս արթնացած է և անցել է գործից։ Իսկ Իջևանի հայտնի ձեր ավանակը ինչ է մտածում այս ամենի չի մասին, ուր է ձեր հետ քայլերթին չի մասնակցում։ Քայլերթին չենք ուզում մասնակցենք, որովհետև Իլհամիկներ թե Հայդարիկը։ İlhamik ne hıma heydari kelimek, heydari ki hetela. İnka hay hay raban akna. İnka hay en aşkarıca kalıtan. En aşkarıca haskaça. İlhamik ne? Ula ki merişkan uçsunlar antat heta pandume neli? Espanya linka heta kuzman ne çar roziski taka. İlhamik a roziski taka. Taksın mı ki da neli? Որպեսի չբրդեմ ու իր առաքելությունը կիսատ չմնա։ Այսօ այն պահին, որ պետք կլինի Իլհամիկը հայտնվելու ճիշտ է։ Բա Հայդարիկը։ Հայդարիկին դեռևս չեն ուզում բանը հասնի Հայդարիկին։ Բայց եթե հանկարծ ինչ որ բան այն չգնա եւ Իլհամիկի մոտ շահաճողվի, շեշտում եմ, շահաճողվի, այլ ոչ թե չկարողանա։ Շահաճողվի իր առաքելությունն ավարտել, այդ ժամանակ նոր Հայդարիկին կմցնենք։ Իսկ ձեր դեմ այս ակցիաների համար ինչ-որ քրեական գործ կա՞ արուցված։ Անցնում եք ինչ-որ գործ։ Դա արուցում են, փակում են, չգիտեմ էլի տենց ինչ-որ լուրջ բան չեմ տեսել, բայց մեր Իլհամիկին, պահողին, խնամողին դատապարտել են 2.5 տարի ազատազրկման։ Մի անհեթեթ, մի հիմար հոդվածով։ Ո՞ն են դատապարտել, այսինքն։ Իլհամիկին, ում որ ի պահ ենք հանձնել, ով որ խնամում է, հետևում է, անվտանգության համար պատասխանատու է, ալի կանունով մի խելոք երիտասարդ։ Իրեն իդեմ քրեական գործ են արուցել։ Հիմա նստած է։ Ինչի համար։ Իլհամիկին պահելու համար։ 6 տարի առաջ անտառի փեշին ապրող տղայ է, ծառա կտրել, բերել, որ մեծ ընտանիք են բազմազանել, որպեսզի չմոցեն տականը։ Հա, հասկացա։ Փորփրել եմ տեսել 6 տարի առաջ ծառա կտրել, ասել են դու հանցագործ ես կտրել 2.5 տարի։ Հիմա այդ խեղճ ավանակին ու՞մ մոտ եք թողել։ Հիմա ուրիշ մեկի մոտ ենք ի պահ հանձնել, ուղղակի չենք ուզում էլի հրապարակեն կովա ու՞մ մոտ է, որովհետև եթե հրապարակենք այդ խեղճ տղուներ կդատապարտեն էլի։ Հասկացա։ Այստեղ իրանք թիրախավորել են ավանակին, ուզում են ամեն ինչ անեն, որ ավանակը ստրես ապրիցան էր տանի։ Նախկին խնամողի հետ լավ կապվել էր էլի, որ թողեց գնաց ստրես ատանում, ամբողջ օրը զրվում է ալիկա կամ չունչ, գիտեմ, ցանրավիճակը։ Հասկացա, լավ։ Հիմա հազիվ հարմարվել է նոր խնամողի հետ, մեկ էլ խեղճ տղուն չի, ասած, բարի տանք։ Շնորհակալ եմ։